Բայց ես հարգելի հեռուստադիտողներ, ողջունում եմ հեռուստանկերության եթերում կրկին տեսադաշտն եմ։ Արվեստն է, որ ազնվացնում է մարդուն, նրա հոգուն հաղորդելով սքանչելի գեղեցկություն և նրբություն։ Արվեստ սիրել կարող է յուրաքանչյուր ոք, բայց արվեստ արարել կարող է միայն ընտրյալը։ Թերևս այս առումով մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք ընտրյալների, որոնց էլ ուզում եմ սիրով ներկայացնել։ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալաթյան և Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնի դերասան, Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի դրամատիկական թատրոնի ռեժիսուրայի բաժնի 3-րդ կուրսի ուսանող Գագիկ Մելքումյան։ Ողջունում ենք ձեզ տաղավարում, պարոն Խալաթյան, ձեզ արդեն տան տիրոջ կարգավիճակում, որովհետև դուք բազմիցս եղել եք այստեղ, և պարոն Մելքումյան, ձեզ էլ բարի գալուստ ենք մաղթում մեր քաղաք և իհարկե շնորհակալություն ենք հայտնում մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր մենք պետք է խոսենք թատերական կյանքի մասին, թե ինչ քայլեր են արվում այն ավելի բարելավելու համար և կոնկրետ 40 օր համբարնելուց առաջ պիեսի մասին, նրա բեմադրության մասին, որովհետև պարոն Մելքումյան այն բեմադրել է, նոր լուծումներ է տվել Վրաստանում, բայց մինչ այս ամենին անդրադառնալը կխնդրեմ պարոն Խալաթյան ձեզնից ճշտել, թե ինչպես է գնահատում այսօրվա թատերական կյանքը։ Բոլորովին վերջերս 2 օր առաջ ես Գյումրիում էի, որտեղ ներկայացվեց թատերագետ դրամատուրգ Լևոն Մուտաֆյանի «Առնետները» պիեսի բեմադրությունը, և դա ևս մեկ անգամ ապացուցեց, որ Հայաստանում և ոչ միայն Երևանում, այլև մարզերում կա շատ լավ թատրոն։ Այդ ներկայացումը բավականին տպավորիչ էր։ Ընդհանրապես Գյումրին իր ավանդույթներն ունի, եկեք ասենք, բավական հին և այսօր արդեն ժամանակակից հնչեղությամբ։ Վանաձորի մասին մեր ունկնդիրները, հանդիսատեսը, հեռուստադիտող ավելի լավ գիտի, ինչ ասեմ, իսկապես լավ թատրոն է, օրգանիզմն աշխատում է։ Վերջերս ես դիտեցի այստեղ Վահե Շահավերդյանի կուրսի բեմադրությունը, կուրսային աշխատանք էր, թեև չար ոգին, բոլորովին նոր ռեժիսորական լուծումներով, և ինքս իմ մեջ գոհունակություն ապրեցի, որ այդպիսի տաղանդավոր բեմադրիչը մեր համակաղակացին է և մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարը։ Գալով մյուս թատրոններին, կարող եմ ասել, որ վատ վիճակում չեն արտաշացիները, ինչ որտեղ պայմաններից ելնելով դեռևս ավելի ցանկանալի տեղ է թողնում շենքային պայմանները վատ են կապանում։ Ցավոք Ստեփանակերտի հայկական թատրոնը շենքային այնպիսի պայմաններ ունի, որ հնարավորություն չունի այսօր իր շենքում ելույթ ունենալու։ Նույնը նաև Թբիլիսի թատրոնն է, որովհետև ինպիեսի, երբ որ Մելքումյանը բեմադրեց, ստիպված եղան ներկայացնել բոլորովին այլ տարիչում Թբիլիսիում։ Երևանի թատրոններն էլ դե ծաղկում են, բնական է մայրաքաղաքի։ Թատերական կյանքում ես կարող եմ ասել, որ կան նոր հրաշալի դրամատուրգներ, երիտասարդ դրամատուրգների մասին առաջին հերթի խոսքս, որովհետև արդեն այս կամ այն չափով հանրահայտ է, ինչպես ասենք, բժշկություն, մեր վարպետը Կարինե Խոտիկյան, Գուրգեն Խանջյան, Նոր Արադալյան, բայց արդեն գալիս են նորերը, հրաշալի լավ դրամատուրգներ, Հովհաննես Թեքոզյանը ինձ շատ է դուր գալիս, և կուզենայի կրկին անդրադառնալ Լևոն Մուտաֆյանին, որը թեև երիտասարդ չէ, բայց այդ տաղանդավոր թատարագետը պարզում է նաև շատ տաղանդավոր դրամատուրգ, արդեն մի քանի հրաշալի պիեսների հեղինակ։ Չեմ ուզում երկարացնել երևի մեր Վանաձորյան Լոռու մարզի ունկնդիրների համար այդքան հետաքրքիր չլինի, ասեմ ուղղակի ամփոփելով, որ և ռեժիսորական լավ միտք կա այսօր, և ավակներն են մեր կողմից շատ հարգված հրաշալի ստեղծագործում, և երիտասարդ լավ կադրեր կան, որոնք թե մարզերում, թե Երևանում ամեն օր գրեթե կարելի է տոնի վերածել, և նրանք դա անում են, թատերական տոնի են վերածում մտնելուց։
Պարոն Մելքումյան, ձեզ հետ խոսենք արդեն Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնի մասին, որքանով տեղյակ ենք, այն տարածաշրջանում միակ հայկական դրամատիկական թատրոնն է, եւ դուք ծնվելով, մեծանալով Օտար հողում երբևէ հանդիպել եք Խոչընդոտների, որովհետեւ ի վերջո դուք նաեւ հայ մշակույթն եք պահպանում արտերկրում։ Ուրեմն նա դեզ ասեմ, որ նա միայն պետական թատրոնի աշխարհովն է հայկական, որը 157 տարեկան է։ Այդ թատրոնը ստեղծել է Գևորգ Չմիշկյանը Գաբրիել Սունդուկյանի հետ, եւ որտեղ ստեղծագործել են շատ մեծեր՝ Հովհաննես Աբելյան, Սիրանուշ Փափազյան, Պետրոս Ադամյան եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է մեր թատրոնին, լուրջ թատրոն է, պրոֆեսիոնալ թատրոն է։ Մի քիչ առաջ նաև պարոն Խալաճյանը ասեց, որ ասում է շենքը վթարային է, բայց ուզում եմ ուրախացնեմ բոլորին եւ բոլորիս աչքս լույս լինի, որ Վրաստանի Հանրապետության վարչապետը արդեն սկսում է վերանորոգել, եւ շատ շուտով մենք ունենանք նոր թատրոն, այսինքն նոր թատրոն, ես նկատի ունեմ նոր վերանորոգված թատրոն, որտեղ մենք ի վերջո կարողանանք նորից մեր հանդիսատեսին ընդունել։ Եվ քանի որ հայապահպան գործունեությամբ եք զբաղվում, նաև արտերկրում կցանկանամ ճշտել, Խոչընդոտները դժվարություններ եղել են, թե ոչ։ Իհարկե լինում են խոչընդոտներ, բայց մի բան եմ ուզում ասեմ, որ այդ թատրոնը ինքը վրացական թատրոն է հայերեն լեզվով, ասես կարելի ասել, որտեղ պատկանում է Վրաստանի իշխանությանը, Վրաստանի երկրին, ունեն գլավ լուրջ հանդիսատեսներ, պրոբլեմներ յուրաքանչյուր երկրում կա, յուրաքանչյուր թատրոններում կա, այսօր թատրոնների բախտը մի քիչ է դարումով չի բերում, որտեղ աշխատավարձ ներն ցածր, այսօր նաև ինչ որ միտեղ հանդիսատեսի խնդիրը մեկը կամ ենք աշխատում ենք հանդիսատեսին գրավել նոր ներկայացումներով, անթադ նոր պրեմիերաներ ենք թողում, որ իրենց հետաքրքիր լինի, որտեղ նույն ներկայացումը չես կարող խաղաս 5-6-7 անգամ, ու դա արդեն խնդիր է բոլորիս համար, դրա համար անթադ նոր ներկայացումներ ենք պատրաստում, ասեմ, եթե այս կոմիտեի դեպքում նայենք, մեզ ոչ ոք խանգարող չկա, խանգարող չկա ու երբեք չի լինի, որտեվ կոլեկտիվը շատ ամուր է, նախ ասեմ, որ ղեկավարն է շատ ամուր, շատ սիրված, ու ղեկավարի շնորհիվ, մեր պարոն Արմեն Բանդյուրյանի շնորհիվ այդ թատրոնը այսօր շարունակում է իր լուրջ ստեղծագործական ջանքը, եւ խոստանում եմ, որ ոչ ոք ոչ մի տեղից մեզ երբեք ոչ մի բան չի խանգարելու։ Այս հարցին կցանկանամ պատասխանեք եւ դուք, պարոն Մելքումյան, եւ դուք, պարոն Խալաճյան։ Եվ մենք պետք է խոսենք պետական աջակցության մասին, որքանով է այսօր պետությունը աջակցում թատրոնին։ Եվ վերջո դա նաեւ լուրջ խնդիր է Վրաստանում եւ նաեւ Հայաստանում։ Խնդրեմ։ Ճիշտ ասած, այդ հարցը լավ կլինի դա թատրոնի տնօրենության հետ, թատրոնի տնօրենների, որովհետեւ նրանք շատ ավելի մանրամասն գիտեն։ Բայց որքան որ գիտեմ, քանի որ ես էլ տարիներ առաջ մեր Վանաձորի պետ թատրոնի տնօրենն եմ եղել, աշխատել եմ մի քանի տարի այդ պաշտոնում, պետական աջակցություն իհարկե կա, եթե չլինի պետական աջակցություն, թատրոնները պարզապես չեն գոյատևի, դա արտահայտում է թե սուբսիդիայի, այսպես կոչված աշխատավարձերի, թե պետպատվերների տեսքով, երբ որ պետությունը ֆինանսավորում է այս կամ այն պիեսի, նոր պիեսի բեմադրությունը, որոշ ծրագրեր են լինում, որոնք ասենք, որոնք վերջերս, որքան որ ես գիտեմ, Հովհաննես Աբելյանի անվան թատրոնի թատրոնում ծրագիր իրականացեցին Հովհաննես Թումանյանի Հեքիաթի բաղավոր տարան հյուրախաղերի տարբեր տեղեր, որոնք ֆինանսավորվում են դարձյալ պետության կողմից, ես կարծում եմ այդ առումը գործ արվում է, բայց կրկնեմ, որ այնուամենայնիվ շատ ավելի մանրամասն կարող են դա ասել թատրոնների տնօրենները, որովհետև մեզ դրամատուրգներից դա անկեղծ ասած քիչ է հետաքրքրում, եւ մանրամասն իմանալ չեն կարող, մեր գործը չէ էլի խցկվելու նման, եթե կողնը ճիշտ չլինի, եթե դրամատուրգը որոշի հետաքրքրել թե թատրոններում, այս կամ այն թատրոնում պետությունը իրանց ինչքան է աջակցում, հասկանալի է, ես չեմ կարող նա ավելի մանրամասն ասել, քան ինչքան որ կարողացա իմ ասել։ Լավ, շնորհակալություն։ Ես ես մի հարցում ասացի մեջ պարոն Խալաճյանի համաձայնեմ, որ իրոք թատրոնի ղեկավարը պիտի սա մասին խոսի, բայց ուզում եմ ասեմ մի երկու բառով, սենց որ
մեր թատրոնը պատկանում է Վրաստանի նախարարությանը, մեզ ֆինանսավորում է Վրաստանի նախարարությունը, նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, որը մեզ ամսական տալիս է մոտ $50 մարդու համար, $50 չափսով աշխատավարձ, բայց կան հիմա մի փոքր խաչիչներ, սենց մի քիչ հարցեր կան, որ կուղվի ու համոզված որ այդ գումարը նորից կշարունակվի, Հայաստանը մեզ նորից կօգնի, Հայաստանը մեզ նաև օգնել է շատ ուրիշ բաներում, հյուրախաղեր կազմակերպել, այսինքն եւ Վրաստանի մշակույթի նախարարությունը եւ Հայաստանի մշակույթի նախարարությունը միասին ամեն ինչ անում են, որ մենք լինենք տարբեր երկրներում եւ Հայաստանում եւ ուրիշ տեղերում մասնակցենք եւ ցույց տանք մեր թատրոնի արվեստը։ Պարոն Մելքումյան, մինչ այն, որ դուք բեմադրել եք պիես, այսինքն ռեժիսուրայով եք զբաղվել, դուք դերասան եք, ինչպես որոշեցիք դառնալ դերասան և քանի տարի է, որ արդեն խաղում եք բեմում։ Բեմում կարելի է ասել, ես մեծացել եմ, փոքր ժամանակից ուրեմն ես սպարերի եմ մոտեկել, անդադար ասել մրցույթների եմ զգալու, այդտեղից սկսվեց իմ սերը դեպի բեմ, երբ մեծացա արդեն, չգիտեմ ինչու, մաման որոշել է, որ ես գնալու էի ուրիշ տեղ սովորելու, մաման ուզում էր ոստիկան դառնալ, բայց ես դեպի փոքր ժամանակից այդ պարերի մեջ, բեմի փոշի, կուլիսներ, դալիչ, հանդիսատես իմ կյանքն է դարձել, մի օր արթնացա սենց ու ասացի, մամ ջան, ասի, դու ժամանակին թատրոնում աշխատել ես, կարծեմ հուշարար, չէ, եթե չեմ սխալվում, ասում այո, իսկ չի լինի ասի, որ չգնամ այդ ոստիկան դառնամ, չգնեմ ինչ, ասի, տանես ինձ թատրոն, թղաճամ, բայց թատրոնում ինչ ես անելու, ասի, դե իմացել եմ, որ թատրոնում կա ստեղծվելակ իր ստուդիա, ես ուզում եմ գնամ եւ այդ ստուդիայում սովորեմ, եւ տենց բախտս վիճակվեց, որ հաջորդ օրը մաման բնեց ինձ ձեռքից, ես այդ ժամանակ երևի 15-16 տարեկան էի, գնացի եւ բախտս կապեցի այդ թատրոնի հետ, եւ ես հպարտ եմ, որ այսօր այդ թատրոնի դերասանն եմ, դա իմ տունն է, դա իմ ջուրն է, դա իմ հացն է, դա իմ կյանքն է։ Այժմ դուք սովորում եք Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի դրամատիկական թատրոնի ռեժիսուրայի բաժնում, հետո որոշեցիք զբաղվել նաև ռեժիսուրայով, հա, ինչպես դա ստացվեց ու ինչու հենց Վանաձորում։ Ես անդադար մոռանում եմ ձեր հարցերին պատասխանել, մի Վանաձոր սկսում եմ, միուսին չեմ ասել, ինչու որոշեցի ռեժիսոր դառնալ, ասեմ ձեզ, և ինչու Վանաձորի մասնաճյուղում կոնկրետ, խաղացնում շատ դերեր, ինչ սենց գողս գովեմ էլ, իսկ ունեմ սենց առաջիագամ եմ միջարը սենց բաներ անում էլ, ու գողս գովեմ, բայց եկավ մի պահ, որ երբ ես աշխատում էի մեր թատրոնի տարբեր ռեժիսորների հետ, ինձ հետաքրքրում էր, ինչպես են նրանք պիեսը կրճատում, ինչպես են նրանք պիեսի վրա աշխատում, ինչպես են դերասանների հետ աշխատում, սենց կամաց էլ նայում էի, հետևում էի, ինչպես են միզանսցեն դնում, ոնց էին լուսավորողի հետ իրանք այդ հարցերը լուծում, ռեժտական ձևավորումի հետ, նկարիչի հետ, ու սենց կամաց սկսեցի իրոք սիրահարվել այդ գործին, բայց իմ մեջ միշտ եղել է ու այսօր է կա, որ ես երբեք դերասանությունը չեմ դադարելու, այսինքն ես առաջի հերթին լինելու եմ դերասան եւ այդ թատրոնի դերասանը, բայց ժամանակ առ ժամանակ իմ հանդիսատեսի առաջ ներկայանալու եմ որպես ռեժիսոր եւս, իսկ ինչու Վանաձորի մասնաճյուղ, դա իմ համար շատ կարևոր էր, որտեղ դե իմ կարելի ասած շկոլան, սենց վրացականը, որտեղ մենք Վրաստանում ենք, իմ արվեստը ավելի մոտ է վրացական դպրոցին, վրացական շկոլային, եւ ես որոշեցի, ասեցի, արի նաեւ հայկականը վերցնեմ, գնամ ես ռեժիսուրան, որ արդեն ծնվել է մեջ, անպայման պիտի սովորեմ, ասի վերցնեմ հայկական դպրոցը, որ հետաքրքիր կլինի, արդեն իմ մեջ կունեն երկու դպրոցներ եւ կկարողանամ քավել եւ վրացական դպրոցից, որը ճիշտն է, որը լավն է եւ հայկականը, եւ դարձնել ընդհանուր իմը, հենց դրամայի կոնկրետ եկա Վանաձորի մասնաճյուղ, ու ես ուզում եմ արդից օգտվեմ եւ շնորհակալություն հայտնել պարոն Ազիզյանին, որը իրոք շատ մեծ լոմա դրեց այդ գործի մեջ, որ ես այսօր երրորդ կուրսի ուսանող եմ, շնորհակալություն իրեն, շնորհակալություն Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարությանը և շնորհակալություն պարոն Արմեն Մազմանյանին, ովքեր իրոք ամեն ինչ արեցին, որ այսօր տալու են նոր երիտասարդ կադր միակ պետական հայկական դրամատիկական թատրոնը, որը գտնվում է Թիֆլիսում, սա շատ կարևոր էր մեր համար։
Պարոն Խալայթյան, հիմա խոսենք 40 օր համբարնալուց առաջ պիեսի մասին։ Ահա։ Ինչպես ստացվեց, որ վստահեցիք երիտասարդ ռեժիսորի պիեսը եւ նաեւ քանի անգամ էի վերջո բեմադրվել այս պիեսը։ Նախ ասեմ, որ 40 օր համբարնալուց առաջ պիեսը, որը արդեն 15 տարի է բեմադրվում է Հայաստանի Հանրապետությունում, տարբեր թատրոններում, բավականին բարդ հոգեբանական, Գագիկ Մելքումյանը գրականի որպես ռեժիսոր, բավականին բարդ հոգեբանական անսպասելի անցումներ ունեցող սյուժետային և կոնֆլիկտային հետաքրքիր լուծումներ ունեցող պիեսը։ Թողների, որ հեղինակն է այդպես ասում, որովհետև երբ որ դա գրելուց հետո ես ամեն անգամ առիթ են լինում ընթերցելու պիեսը կամ գնալու մի նոր պրեմիերայի, անկեղծ ասեմ, թողների մի տեսակ միջից վախ կա այն դերասանների հանդեպ, այն ռեժիսորի հանդեպ, ովքեր ձեռնարկում են այդ գործը, մի քիչ խղճում են, որովհետև դա շատ ծանր բեռ է։ Առաջին անգամ բեմադրվեց 15 տարի առաջ մեր Վանաձորի Հովհաննես Աբելյանի պետական դրամատիկական թատրոնում, մինչև այսօր ռեկորդ է սահմանել միջհարավից հարաբերությունը, որովհետև հարաբերությունում դասական մի երկու գործ չհաշված, դասական հեղինակների այդպիսի պիես չկա, որ 15 տարի դիմանաբեմում։ Եվ Մելքումյանի բեմադրությունը Թբիլիսիում թվով 7-րդն էր։ Պիեսը արդեն բեմադրել է 9 անգամ Հայաստանում և ինձ վերջերս էլի ցանկություն հայտնեց տատերախմբերից մեկը բեմադրելու։ Այդ պիեսը իրենց թատրոններում դիտել են գյումրեցիները, կապանցիները, ստեփանակերտցիները, Երևանում 3-4 տեղ, Թբիլիսիները, վերջապես Վանաձորցիները եւ այլն։ Հիմա ձեր երկրորդ հարցը։ Ընդհանրապես ես որպես դրամատուրգ ռեժիսորների հետ շատ հետաքրքիր աշխատավություն ունեմ։ Ավելի շուտ բացակայում է այդ աշխատավուճը։ Ես երբեք ռեժիսորներին չեմ խանգարում ստեղծելու իրենց բեմադրությանը, որովհետև այն, ինչ որ դրամատուրգը որպես գրականագետ, որպես գրող մարդ գրել է, դա մի հարց է։ Ես որպես կանոն գրում եմ գրական գործ։ Իսկ թատրոնը սինթետիկ արվեստ լինելով, առաջին հերթին բեմադրող ռեժիսորի մտահոգությունները, դերասանները, նկարչական ձևավորողը, երաժշտական ձևավորողը եւ այլոք համախում ստեղծում են մի նոր գործ, որը այնուամենայնիվ գրականություն չէ, դա թատրոնը բարի լայն իմաստով։ Եվ եթե դրամատուրգ իր քիթը խոթում է ամեն անգամ, բայց գիտես իմ կերպարը ես այսպես եմ խանգարում, էլի այլ հարց է, որ նա վերջում կան տեսնի իր խորհուրդներով կամ իր ցանկություններն ասի, ինչու՞ չէ հեղինակային իրավունքի այսպես ասած օգտվելու, երբեմն պարտադրի, եթե այնպիսի բաներ կան, կընդունի կամ չընդունի, եղել է դեպք, որ նաև դրամատուրգները ասենք հրաժարվել, ասել խնդրում եմ չներկասնել այդ բեմադրությունը, գտնելով որ բեմադրությունը դա օգտվել են իրենց այսպես ասած օրենքի ընձեռված հնարավորություն, հեղինակային իրավունք իրենց։ Ես երբեք չեմ խանգարում ոչ մեկին, թե 40 օրի, թե մյուսների։ Եվ երբ որ Մելքումյանը, մեր Գագիկը, որը ես շատ-շատ հարգում ու սիրում եմ և շատ ավելի արդեն սիրում եմ և հարգում հատկապես, երբ որ իմացա ինչպիսի ռեժիսոր է ինքը, եկավ ու մի անգամից ուղղակի հենց այդպես ասա, ինք երկրորդ կուրսից մեր։ Առաջի կուրսում, ներողություն, այո։ Դիտեք, մի քիչ ռիսկի գործ է, երբ որ քիչ թե շատ առուն ունեցող դրամատուրգը իր գործը վստահում է այնել հանրահայտ գործ, որը բեմադրել է, ասենք, մեր մոտ Շահեն Իսմայլյան բեմադրեց, բայց այդ բեմադրության գեղարվեստական ղեկավարը ի վերջո Վահե Շավերդյանն էր, մեր ժամանակների լավագույն, ես չեմ ուզում նույնիսկ ասել լավագույններից մեկը, ամենալավագույն բեմադրիչը մեր Հայաստանի, նա խոսք դեռ շատ ունի ասելու և կտեսնեք, որ սերունդները այդպես էլ նրան կգնահատեն իր ժամանակաշրջանի համար։ Վահե Շավերդյանը գեղարվեստական ղեկավար, բեմադրել են Երևանում, բեմադրել են տարբեր քաղաքներում, ինչպես ասացի, ու առաջի կուրսի ռեժիսորական սովորող ուսանող ուզում են բեմադրել։ Այդտեղ ոչ մարդասիրություն, ոչ բանի մեջ խաղաց, ես պարզապես կթամի բան, եթե
այս մարդը 17 տարի թատրոնում է եղել։ Եվ մանավանդ աշխատում է այնպիսի մի հրաշալի արվեստագետի հետ, ինչպիսին Արմեն Բայանդուրյանն է, թատրոնի արվեստի ղեկավարը։ Եվ հիմա գալիս է նոր մասնակցություն վերցնելու, ու ռիսկ է անում մոտենալ հենց այդ գործին և ինձ, ուրեմն պետք է բեմադրի։ Երկրորդ խնդիրն ունեի, արդյոք պետք է գնալ իրան ու ժանդակել, ասեմ, ոչ թե հեռավորությունը ինձ բան չէր անում, բայց այնտեղ կա Արմեն Բայանդուրյան, այնտեղ կան մարդիկ, չէ, ի պատիվ նրանց նաև իրեն նրանք են վստահել այնտեղ։ Ինքներդ պատկերացրեք, 157 տարվա թատրոն, գեղարվեստական ղեկավարին մոտենում է երկրորդ առաջին կուրսի ուսանող, ասում ես ունեմ բեմադրել, եւ նա տրամադրել էր ամեն ինչ, դա էլ ռիսկի գործ է։ Ուղղակիորեն ասեմ, այդ ռիսկը, այդ վստահությունը և իր այդ համարձակությունը տեղին էր, որովհետև Թբիլիսիում ես տեսա այդ պիեսի մի նոր մեկնաբանություն, մի նոր ասելիք, դերասանների մեկ ուրիշ համախումբ, տաղանդավոր մարդկանց, շնորհաշատ մարդկանց, և երբ որ ես ծափահարում էի դահլիճում պրեմիերայի ժամանակ թատերախմբին, ուզում եմ անկեղծորեն ասել, շատ անկեղծ էի ծափահարում, շատ ջիգարով էի լորեցված ծափահարում, և ծափերի առաջին հնչյունները ուզում էի հասցեագրել հատկապես բեմադրիչին Մելքումյանին։ Ինքը պիեսը այնպիսի խորխորատներ ունի, ես չեմ ուզենա հիմա պիեսի մասի շատ խոսալ, ցանկացած մարդ այնտեղ կարող է ռեժիսորի հայցողությամբ դառնալ գլխավոր հերոս կամ բացասական հերոս, շեշտը դրվի մեկի վրա կամ մյուսի, բայց Մելքումյանը կարողացել էր ըմբռնել այդպիսի հոգեբանական կողմը, սյուժետային այն գծերը, այն միջադեպերը, այն էպիզոդները, որոնք շարժում են սյուժեն դեպի կուլմինացիա, այդ դրանց ենթատեքստերում խոր հոգեբանական մեծ ապրումներ կան, ի վերջո մարդիկ մահացած են, գտնվում են անդրաշխարում, 40 օրում ընդամենը պետք է հասնեն ապաշխարեն իրենց մեղքերը, ամեն մեկը նոր է զգում իր կյանքի ապրած տարիների չափն ու գինը, քշիրը, ամեն մեկի ողբերգությունն էլ պետք է այնպես լինի, որ հանդիսատեսն էլ զգա ապրի դրանով, չէր կարաստեմ, Մելքումյանին հաջողվել էր և ստեղծվել է մի շատ հրաշալի դիտարժան ներկայացում, և հույս ունեմ, որ այդ ներկայացումը Թբիլիսիի թատերախումբը կբերի նաև Վանաձոր, մեր հանդիսատեսը կարող է արդեն նայել և համեմատություն անել։ Պարոն Մելքումյան, ինչպես ընդունվեց Վրաստանում վրացի հանդիսատեսի կողմից ներկայացումը, թե միայն հայեր էին հանդիսատես։ Ոչ, դալիճում կային և հայեր, և վրացիներ, և ռուսներ, դալիճում ունեինք շատ հյուրեր, ներկայացումը լավ ընդունվեց, պարոն Խալաթյանը ՎԿ-ա է, և մինչ այսօր ես կարամ ասեմ, որ հանդիսատեսը խոսում է, երբ ինձ տեսնում են ինձ փողոցում կամ որևէ մի տեղ, ինձ անդադար հետ են հարցնում, թե ես ինչ հզոր է դրամատուրգը, ես ինչ գործ է գրել։ Բայց դրամատուրգին դուք էիք ներկայացել։ Այո, բեմադրությունը ես խոսում եմ դրամատուրգին։ Ինչու հենց 40 օր համբարնալուց առաջ, եթե քթուլ տակ, ինչ խոսեմ դրանից, իհարկե, իհարկե։ Ես ընտրեցի այսպեսը։ Ուզում եմ անկեղծ ասեմ, ես արդեն հասարակություն տվել եմ ձեր մոտ Ֆորտունայի հարցում, որ ես իրոք սիրարվել եմ այսպեսի վրա։ Սիրարվել եմ այն ժամանակ, երբ Հովհաննես Աբելյանի դրամատիկական թատրոնը Վանաձորի եկել էր մեր մոտ հյուրախաղերի, ես նայել ես իրարվել էի Գոգի կերպարին, և անդադ մեջս սենց ռեժիսորները, դերասաները ունեն այս բարը օգտագործում, ճիճուն էր խաղում, որ ուզում էի այս կերպարը բանավորեի ու ստեղծեի, բայց եկավ մի պահ, որ արդեն ես ընդունվեցի ռեժիսորական, մի օր պարկած սենց տանը մտածում է և ասեցի, իմ առաջի բեմադրությունը եղնելու է Սամվել Խալաթյանի 40 օր համբարնալուց առաջ, և անպայման անելու եմ, և այդ սերը, այդ զգացողությունը, որ կար այդ պիեսի, ես դրամատուրգի նկատմամբ ես իրականացրի, նաև պիեսը շատ հզոր է, այնտեղ մեծ կյանք է, այնտեղ մեծ ուժ է, այնտեղ մեծ դաս է, դաս է, որ այսօր մեր ժողովուրդը հասկանա ինչը կարելի անել, ինչ չի կարելի անել, սա պարոն Խալաթյանի հզորությունն է, որի համար ես իրոք շնորհակալություն եմ հայտնում, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Խալաթյանին նրա համար, որ վստահեց ինձ այս
հանրաճանաչ պիեսը, որտեվ ես պաստորեն 7-րդ բեմադրիչն եմ եղել այս գործի եւ բեմադրելն այնպեսի մարդ եւ լավ թիվ էր 7-րդ իմ սիրած թիվն էս 7-րդը նաեւ ուզում եմ անպայման ասեմ որ ամբողջ աշխարհով մեկ իմանան որ պարոն Սամվել Խարատյանը այս գործը նվիրել է ինձ սրադեմ ոչ մի կոպեկ չի վերցրել ես անկեղծ եմ ասում ու միջավայրից ասեմ թող շատ դրամատուրգները նայեն պարոն Սամվել Խարատյանին եւ սովորեն Շնորհակալություն ձեզ դրանով, պարոն Խալաթյան ջան։ Ես խոսք եմ տալի, որ հետագայում նաև մենք էլի ենք աշխատելու անպայման էլի ձեր Թբիլիսի Թատրոնը, դու Գայուկ ջան, դա կլինի դու Արմենը, թե իհարկե։ Թբիլիսի Թատրոնը, եթե ուզում է բեմադրել պիես, որ այդքան հայապահպան մեծ գործ է կատարում, եւ որ այնտեղ հավաքվել են շատ լավ արվեստագետներ, հրաշալի երիտասարդ սերունդ կա եւ այլն։ Խղճի դեմ է հայ դրամատուրգի համար պիես տալ եւ երբ որ քիչ առաջ ասեցիք պետությունը ձեզ այնտեղ տալիս է $50 չափ աշխատավարձ ամեն մեկին ամսական խղճի դեմ Չէ, Վրաստանի իշխանությունն ավել Հա, այդ Հայաստանի Հանրապետությունը իր կողմից Բոլոր դեպքերում ամենայն դեպս դա ես գիտեմ որ էլի ցածր է ձեր աշխատավարձերը Թատրոնը մի կեր պահում են պետք է վերանորոգվի եւ այլն Խղճի դեմ է որ հայ դրամատուրգը հանկարծ կանգնի սակարկի թե ինքն պիեսն այսքան արժի բեմադրելու համար ընդհակառակը ես շատ ավելի գոհ ու երջանիկ ինձ զգամ եթե էլի ցանկարակ պիես եւ էլի նույն պայմանով եւ ոչ տոկոսներ ոչ բան ինչու՞ մի հարց նույն բանը Հալեպում իմ պիեսը 2 տարի առաջ կարացին հերախոսով ինձ զանգում են Հալեպից ասում են դուք ինչքան եք գնահատում լսում դուք ում համար եք ցույց հայերի համար այդ եղա դու ուրեմն բեմադրեք ինչքան ինչ ասում եք արեք եղբայրին պետ գործ սա է իրականությունը այսօր պարոն Մելքումյան դուք միայն թատրոնում եք խաղացել թե ֆիլմերում եւս ես ֆիլմերում եւս նկարահանվել եմ նկարահանվել եմ վրացական ֆիլմերում Զբոսակ Ղարաբաղով 37 թիվ 1500 Իլիա Ճավճավաձեի սպանությունը եւ այլն եւ այլն։ Նկարանվել եմ նաեւ սերիալում Հայաստանում Շանթով հատուցումում նաեւ Ստրելոկ Ֆիլմսենս կար համատեղը եթե չեմ շփոթում ռուսական ֆագական ֆիլմ այդ ֆիլմումն եմ նկարահանվել։ Այսինքն յուրաքանչյուր դերասանը որ թատրոնի դերասանը նաեւ ֆիլմերումն է նկարանում եւ դա ինձ թվում է շատ հետաքրքիր է որ շփում ես եւ կամերայի հետ եւ շփում ես քո հանդիսատեսի հետ։ Ինչպես ասում են ստեղծագործական ոգևորվածությունը առաջանում է աշխատանքի ժամանակ։ Սպասում են նոր բեմադրություններ թե ոչ։ Նոր իմ կողմից նոր բեմադրություն ընդհանրապես։ Ձեր կողմից։ Իմ կողմից ես արդեն մեկ ներկայացում եւս բեմադրեցի Ուրեմ Սարոյանի հեյով կա այդտեղ։ Սա երկրորդն է։ Այո, երկրորդ ներկայացումը ես արդեն։ Բացումը արվել է 40 օր համբարնալուց առաջ։ Իմ առաջի սենս քայլը իմ առաջի ծնունդը եղավ 40 օր համբարնալուցը առաջ ուրեմն բարեցի արդեն հանձնել եմ հեովկայի տեղ հետագայում երևի մեկ տարի հետո նորից մի գործ վերցնեմ ես ուղղակի չեմ ուզում Սամվել Խալաթյանը կողքից ինձ ստացա բայց մի պես կա որ անպայման հետագայում անպայման անելու եմ բայց ո՞տա մնա գաղտնիք որը կլինի նաև սյուրպրիզ բոլորիս համար ուզում եմ Եվս մի անգամ թույլ տաք օգտվեմ արիթից։ Շնորհակալություն հայտնեմ իմ թատրոնին, իհարկե, իմ ստեղծագործական կազմին, իմ գործընկերներին, առաջի հերթին ուզում եմ հայտնել շնորհակալություն իմ գերազտական ղեկավարին, պարոն Արմեն Բանդյանին եմ ուզում շնորհակալություն տալ, որը իրոք ինձ հավատաց, որը իրոք ինձ վստահեց ու թույլ տվեց, որ ես իմ առաջի քայլերը անեմ։ Շնորհակալություն, ես շնորհակալություն եմ ուզում հայտնել ամբողջ խմբից, այն դերասաներից, այն դերակատարներից, ովքեր հենց 40 օր համբարնալուց առաջ այդ գործի մեջ զբաղված են։ Իրոք իրանք գիտեք շատ դժվար է եւ քո խաղ ընկերը սկսում է բեմադրություն անել եւ իր հետ միասին գնալ։ Իրենք ինձ վստահեցին, իրենք իմ հետ գնացին, իրենք կրվեցին իմ հետ, իրենք սիրեցին ինձ, իրենք կողքից կանեցին, օգնեցին։ Սա շատ կարևոր բան է, հավատացեք։ Ու շնորհակալություն, իրենց շնորհակալություն ընդհանրապես ամբողջ թատրոնից, ամբողջ կոլեկտիվից։
Պարոն Խալաչյան, եւ խոսենք փոքրիկ նաեւ այն մասին, որ Հայաստանում խոսում է դրամատուրգիայի ճգնաժամի մասին, եւ անգամ ասում է, որ դրամատուրգիան եւ թատրոնը անկախ են իրենից գործում փոքրիկ, այսինքն դրամատուրգները գրում են պիեսներ, որոնք չեն բեմադրվում թատրոնում եւ թատրոնում բեմադրվում են գործեր, որոնք այդքան էլ հաջողված չեն։ Ինչ կասեք սրա մասին։ Գիտեք, ես անկեղծ ասեմ, որպես կանոն նման խոսակցություններում դրամատուրգները պաշտպանում են դրամատուրգիան, բեմադրիչները թատրոնը, տնօրենները ասում են կասսավի պիես, այսպես ասած, փողը։ Ոչ մի ճգնաժամել գույություն չունի։ Ինչպես մենք, ինչպես մեր հասարակությունը, այնպես էլ թատրոնը այսօր անցման ժամանակաշրջան է ապրում, եւ ցավոտ ժամանակաշրջան։ Թատրոնն արդեն կազմած ուղում է իր մեջքը։ Այսօր մենք ունենք հրաշալի դրամատուրգներ։ Եվ եթե ես նայում եմ խորթային տարիների դրամատուրգների որակի եւ քանակի պահը, նայում եմ այսօրվա, ապա այսօրը մեր ժամանակակից դրամատուրգներից թվականակով շատ ավելի կհիշվեն իրենց երկրային կյանքից հետո եւ իրենց որակով, քան խորթային տարիների դրամատուրգները։ Խոսքը իհարկե այնպիսի մեծ վարպետների մասին չէ, ինչպիսին ասենք Աղասի Այվազյան, Պերզիթության, չէ, մենք ունեցել ենք, մեր նախորդների մեղքը չէր դա, դեպես խորհրդային տարիներից եմ ստեղծագործում, բայց նրանք իմ ավակներ են, ես սկսնակ էի խորհրդային տարիներին, վարչահրամայական այդ մթնոլորտը քաղաքականությունը բերում էր նրան, որ դրամատուրգիան չէր կարող ամեն թեմա շոշափել, եւ Արամաշոտ Պապայանը, Ժիրար Ավետիսյանը, որոնք հրաշալի դրամատուրգներ էին, ստիպված էին կենցաղային, ճիշտ է, շատ գաղափարախոսական խնդիրներ լուծել թատրոնում։ Այսօր փնտրտուքի մեջ է դրամատուրգիան եւ բավական հաղթական հաղթանակներ ունի։ Ես քիչ առաջ անուններ ասեցի եւ այսօր այդ անունների Ադալյան, Կարինե Խոդիկյան, Գուրգեն Խանջյան, Հովհանես Թեկոյան, Թուլ Տվեկան համբարձությանս համար ես եւ էլի մի խումբ նրանց վրա է նստած, եթե կարելի այսպես ասել, թատրոնների երկացանկը։ Ամենուրեք վերջով քիչ թե շատ հաջողված ներկայացումներ այդ հեղինակներին են։ Ուրեմն դրամատուրգիան չի ապրում ճգնաժամ, թատրոնն էլ չի ապրում, պարզապես կա մեկ այլ խնդիր, որը խիստ ցանկալի է, դա այն է, որ փորձը ցույց է տալիս, որ լավագույն պիեսը ծնվում է թատրոնում, ոչ թե գրասեղանի առջև։ Մեր թատրոնները պետք է դրամատուրգների հետ աշխատեն, բայց էլի ցավով եմ ասում, ռեժիսորների մեծ մասը կենթանի դրամատուրգ չի սիրում։ Ինձ նույնիսկ ասել են Երևանում, Թուրտուվեկանում չի ասել այդ տիկնոջ, ասավ, ես կենթանի դրամատուրգ չեմ սիրում, դրամատուրգը չկա, ես հետ ոնց ուզում ես վարվում ես, այդպես էլ չի կարելի իհարկե։ Հիմա ինչ ասեմ, գիտում եմ, որ մեր դրամատուրգիան էլ թատրոնն էլ կամաց գնում են դրան, լավ սկսում են իրար հետ աշխատել, դա ցանկալի է։ Պարկասու իմ պիեսները քնություն են ընդունել, որոնք ներեցեք, ասենք գերասեղանի վրա նստած ես գրել եմ, բեմադրվել են, դժգոհ չեմ, Հայաստանում ամենաշատ բեմադրվող հեղինակներից մեկն է, եթե ոչ առաջին է, բայց երբ որ ես հիշում եմ իմ առաջին պիեսը, երկրորդը մանկական էին դրանք Աբելյանի թատրոնում, որ ներկայացման ժամանակ ծնվեց շատ բաներ, քան թե ես գրել էի, ես կարծում եմ այդ փորձից ելնելու պետք է դրամատուրգն ու թատրոնը ռեժիսորն իրար հետ աշխատեն նոր գործ ստեղծելով։ Բայց դրան դա կոգնի, որ դրամատուրգը գրի հատկապես այդ դերասանի համար, այդ կերպարը նկատի ունենա դերասանին, դա շատ է օգտվում, եւ այդ ռեժիսորի համար, որը պետք է բեմադրի իրեն, իրար պետք է գտնեն էլի։ Շատ շնորհակալություն, հետաքրքիր։ Միչև շնորհակալությունը, ես եթե թույլ կտամ, ես գիտեմ եթերային ժամը, ես էլ ուզում եմ նախ միանամ Գագիկ Մերկումյանին, շատ իմ շնորհակալությունը հայտնեմ Ստեբիլիսիի թատրոնի ողջ կոլեկտիվին, նրա տաղանդավոր ղեկավար Արմեն Բայանդուրյանին, նրա շատ նազելի տիկնոջ Լելա Մկրտչյանին, պրեմիերան իսկապես անցավ շրընդալից, ինքը համեստություն անում չի ասում, բայց ես կարող եմ ասել, այդ բառի ամենալայն իմաստով իսկապես շրընդալից, հսկայական մի դահլիճ, որտեղ կային եւ հայեր, եւ վրացիներ, եւ ռուսներ, եւ հրեաներ ըստ երևույթին, ահա, ընկալեցին
բուրընծափահարություններով հուզիչ հուզվեցին, ընդհանրապես այդ պիեսը հուզում է, բայց այնինչ պես բեմադրել էր Մելքումյանը, հետագայում մենք հավաքվեցինք, այնտեղ էր նաև մեծանուն թարգմանիչ Գիվի Շահնազարովը, որը ուրախությունից պարզվեց, որ արդեն սկսել է Նարեկը թարգմանել, Նարեկացին գրապարից վրացերեն, նա քիչ բանը չի թարգմանել, և հայ և վրաց ժողովուրդների դարավոր այդ գրական կամուշների այսօր երախտավորներից մեկն է։ Ես անկախ այն բանից հայտնի եմ, թե հայտնի դրամատուրգ չեմ, ինձ համար հուզիչ էր Թբիլիսի հայկական թատրոնում բեմադրվելը, որովհետև դա մեր թիվ մեկ թատրոնն է մեր տատերական պատմության մեջ, մեկ ու կես դարի, որտեղ ի վերջո Սունդոկյանն է նաև մասնակից եղել այդ թատրոնի, մեր մեծ դրամատուրգը, և շատ մեծ դրամատուրգների գործեր են այնտեղ բեմադրել, և եթե բախտը ինձ ժպտում է Գագիկի միջոցով Արմենի հիմնությունները և ինպես նել է բեմադրել, դա ինձ համար մեծ պատիվ էր իսկապես։ Ասել շնորհակալություն ևս մի անգամ նորից դրամատուրգին, և ուզում եմ կոչանեմ բոլոր երիտասարդ ռեժիսորներին, որ այսօրվա ժամանակակից դրամատուրգների գործերը շատ-շատ բեմադրեն ու և չվախենեն ոչ մի, որովհետև այսօրվա դրամատուրգները մեր կողքին են, մեզ շատ են սիրում ու մեզ ամեն ինչով պատրաստ են մեզ օգնել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Արամ Ռևազյանին, Լոռու մարզպետարանի մշակույթի էքսպորտի բաժնի պետին, որը ևս եկավ Վանաձորից իմ պրիմերային, ներկա եղավ, որ Թբիլիսիում գնաց քերել, դա ինձ համար մեծ պատիվ է, շնորհակալություն իրեն, ես ևս մի մեծ ընկեր գտա իմ կյանքում, որի համար հպարտ եմ։ Սիրելի հեռուստադիտողներից, ես հիշեցնեմ, որ այսօր մեր տեսադաշտում էին Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալացյանը և Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնի դերասան, Երևանի Կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի դրամատիկական թատրոնի ռեժիսուրայի բաժնի երրորդ կուրսի ուսանող Գագիկ Մելքումյանը։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, սիրեք արվեստը և մնացեք մեր տեսադաշտում։